Բարև ձեզ։ Անուններ Քոմիհյուրն է երիտասարդ եւ բազմախոստում նկարիչ Վահե Հակոբյանը։ Ողջույն Վահե։ Բարև։ Մերսի որ ժամանակ գտար մեզ հետ հանդիպելու համար։ Խնդրեմ։ Ես առաջիկան քեզ Facebook-ում տեսա քո նկարները ու անկեղծորեն հետաքրքրվեցի քեզանով ու քո աշխատանքները բավական տպավորիչ էին ու իմ ընկերների հետ քննարկումների ժամանակ Ագին հարցեր առաջացան, ինչի հարցուկում որոշեցինք ի վերջո այդ ինտերվյու անենք, հասկանացան, որ դա ավելի ճիշտ կլինի մեր հարցերի պատասխանները գտնել, քան թե ինչ որ բաներով զբաղվելը, գուշակություններով։ Բացի դրանից մեզ նաև միացել են մեր կայքի օգտվողները։ Մենք մեր կայքում ունենք ձայն բազմած բաժին, որտեղ մարդիկ այցելուները մտնեն, իրենք էլ իրենց կողմից են հարցեր տալիս։ Հիմա ես քեզ կընթերցեմ դրանից մի քանիսը, դու կպատասխանես նախ իրանց հարցին, հետո արդեն մեր հարցին։ Այդքան փորձը դողում ես։ Ընդամենը հարցազրույց է, ուրիշ հարցակերպություն չի։ Ուրեմն Վարդանն է հարցնում։ Սիրելի Վահե, տեսնում եմ, որ շատ երիտասարդ եք եւ շատ խոստումնալից, հավատում եմ, որ մեծ ապագա է սպասում ձեզ։ Երբ եք սկսել նկարել եւ որտեղ եք սովորել կամ սովորում նկարչությանը։ Սենց ասեմ, նկարել սկսել եմ, եթե չհաշվեմ դպրոցից տարիներ են մինչև երրորդ դասարան, դեց սաղել անում են, 10-րդ դասարանս ավարտելուց հետո, մինչև ու պատահաբար ես շատ սկսեց, ես չգիտեյել, որ նկարելու եմ ու նկարելու եմ զբաղվելու, ես զբաղվում էի ուրիշ մի բանով, ասենք ես ունեի հոբի կարելի է ասել, փայտա հավաքում է ինչ-որ փայտեր, բարորնու, համ չգիտեմ, լուցկու փայտեր ու սարքում է տարբեր լիկը բաներ, են ինչ ինձ հավես էր, են ինչ ինձ հաճույք էր տալի, որտեղ ես դպրոցում իրական մետքան են լավ չի սովորում, հետ էր ինձ բաղմունքը, հետո ասեցին լավ, եթե թե կուզո տենց ուղությամբ շարունակի, պետք է նա նկարել սովորի, պրիմիտիվ, ասենք թե փորագրող դառնալու համար, հետո երբ ես գնացի խմբակ, այդ նկարչության տեղավ Մխիթար Սեբաստաց ուսումնարանը, բան, ընդեղ ես զգացի արդեն, որ չէ, նկարել նայեմ, նկարար նկար, զգացի, որ չէ, նկարել նայեմ, ես նկարելով եմ զբաղվելու։ Ո՞վ էր այդ մարդը, որ քեզ։ Ո՞վ էր այդ մարդը, խորհուրդ չէ, խորհուրդ ինձ սկզբնական ասացին, նա գնա նկարել սովորի, իսկ ով իմ դասախոսները, ում ես շատ շնորհակալ եմ, եղել է
Գագիկ Չարչյան, Արման Գրիգորյան, մեկ էլ Կարեն, կարող է ազգանունը սխալ ասեմ, գնել ինձ, Մկրտչյան։ Օքեյ։ Աննան է հարցնում, քանի նկար արդեն հասցրել նկարել երիտասարդ նկարիչը։ Վայ, ես ինչ բարդ բան ասեց, որ անկեղծ ասեմ, չգիտեմ։ Ես աննայն կարամ սենց պատասխանեմ, որ իմ նկարները, այսինքն կարող է ես մի հատ այսենց փոքր թուղթ լինի, ես իրեն ավելի շատ նկար համարեմ, քան ստեմ մի հատ կտավ մեծ, որը իմ մոտ տան է դասը, ունենց որ ես ինքս էլ չեմ կարա ասեմ, որն այմ հաջողվա, որը ես նկար կարամ ասեմ, որ քանի հատ նկար կա իմ մոտ, ես չեմ էլ հաշվել եմ, ընդհանրապես, մոտավորապես գաղափար էլ չունեմ։ Այդ կարևոր է ընդհանրապես նկարի չի համար։ Չէ, չեմ կարծում։ Ներ նկարիչներ կան հաստատ, որոնք հաշվել են, որոնք գիտեն, քանի հատ նկարում, ես այդ ուղղությամբ չեմ էլ մտածել, առանձնապես այդ ինչ էլ հետաքրքրել, քանի հատ եմ նկարել։ Ուրեմն հաջորդը Հասմիկն է քեզ հարցնում, Վայջան ողջույն, ինձ դուր եկան քո նկարները, նրանք շատ խորությամբ արտահայտում են քո աշխարհայացքը։ Մի հարց, նկատում եմ քիչ չեն նկարներիդ մեջ դեմքեր առանց դիմագծերի, մարմիններ առանց մարմնի, բացատրիր, խնդրում եմ ինչու։ Ես ունեմ իմ ենթադրությունը, բայց ուզենայի լսել քեզ։ Դե եթե ինքը ունի ենթադրությունը, դա արդեն լավ է։ Իսկ իրականում ասեմ, հա, դա չգիտեմ ինքը ինչա ենթադրում, բայց այդ նկարներ կա, որ պատահաբար ա ստացվել, նկարներ կա, որոնք ես իրոք տենց էլ նկարել եմ, ասենք ես ենթադրում եմ ինքը, որ նկարների հետ ա, ու կերպարները իրականում կարող ա որոշ տեղ լինեմ ես, ու կոպիտ ասած, ոնց որ ես ազատվեմ իմ վախերից, կամ չգիտեմ, կամ ներկայացնեմ այն իմ վիճակը, որը ես ասենք թե կարող ա այդ պահին ոնց բացատրեմ, ոնց որ դու այդքան էլ ուժեղ չլինես անելու մի բան, որը քեզ պետք ա հենց անել, հա, ասենք թե քո լավի համար, ու քո համար, ես կոպիտ ասած, ես փորձել եմ ազատվել իմ վախերից կամ ինչ-որ բաներից հենց այդ կերպարների միջոցով, շատ դեպքերում ստացվել է։ Դե հուսով եմ։ Դու ոնց ասում։ Հա, մի հատ բան կա իմիջալիս, մենակ այդ դա չէ, ես ոչ թե փորձել եմ ազատվեմ մենակ, այլ իմ նկարչության մեջ, եթե այդ նկարչությունն է, հա, եթե դուք տենց եք գտնում, չգիտեմ, որտեվ ես ուղարկի նկարում եմ, ու մենակ մի հատ կարևոր բան ունեմ, այն ինչ որ իմ նկարները մեռած չլինեն, դիմացն է, եթե նայ մի բան զգը, եթե դա իրան մի բան ասում է, մի հատ զգացողություն տալիս է, այդ իմ ամենա երջանիկ բանն է, չգիտեմ։ Լավ, ուրեմն Օդրին հարցնում է, ինչ են տալիս ձեզ ձեր դիմանկարները, արդյոք նրանք օգնում են հասկանալ ինքները ձեզ, դրամաբանական շարունակություն։ Դիմանկարներս, սկսեմ դիմանկարներս պատմությունից, դիմանկարներ ես սկսեցի նկարել մի հատ պարզ պատճառով, որտեվ ես չունեի ուղղակի նատուրա։ Իսկ ինչու՞ պարզ, ոնց որ ասում են, ամենալավ նատուրան դու ես, չէ՞, քեզ այս լավ ոչ մեկ չի կարա կոպիտ ասած քեզ բնորդի, ու ես սկսեցի նկարել իմ դիմանկարները, բայց այդ դիմանկարները նկարելու պրոցեսը, որտեվ ես ունեմ շատ դիմանկարներ, որոնց շատ, ես էլ չեմ հաշվի քանի հատ, բայց ունեմ, ու ամեն մեկը էլի ոնց որ մի քիչ առաջ ասեցի, իմ հոգեվիճակն ա եղել, իմ ապրումներն են եղել, փորձել եմ ինչ-որ մի բան ասել այդ դիմանկարների մեջ, ու էլի չգիտեմ ինչքանով այդ ստացվել, թե չի ստացվել, բայց մենակ ես մի հատ դիմանկար ունեմ, որը համար ես շատ սիրում եմ, ու որի վրա ծախսել եմ ասենք թե 3 ամիս նկարելով իրան, դիմանկար ունեմ, որը 13 րոպե մեր ծախսել ընդամենը վրան նկարելով, բայց երկուսն էլ իր տեղը ունեն, էլի ես չեմ կարող իրենց առանձնացնեմ, ուղղակի ինքը ճիշտ նկատեց, հաստատ օգնում է ինձ հասկանալ ինձ,
Չէ, նկարչություն հաստատ օգնում է քեզ հասկանալ, էլի, որտեվ ես էլ եմ ոնց զգում եմ։ Այդտեղ մի ընկեր ունենք, ինքը կարծիք հայտնեց, որ այդքան շատ դիմանկար նկարել է եսասիրության արդյունքը կամ էգոիստության արդյունքը։ Այ, ես չէի ասել, տենց ասեմ ինչի, որտեվ երկու պատճառ կա, մեկը ասեցի, մեկը նա էր, որ ես նատուրա չունեի, մյուսը նա էր, որ այդ իմ հոգեվիճակները, ոնց ասեմ, ուղղակի չես կարողանում չնկարել, իսկ ես կոպիտ ասած ամենալավ բանը, որ արտահայտի քո էմոցիան, ինձ թվում է հաստատ, ինչքան էլ ես կողմ եմ տարբեր տեսակի նկարչությունը, իմ համար հենց իմ հոգեվիճակներ, որ ես կարող եմ արտահայտեմ իմ դիմանկարներով, ու իրենք ինչ-որ բան են ասում, իսկ էգոիստության իմ շատ սիրում եմ, չգիտեմ մի քիչ կովալ չլինի, բայց իմ դասախոսը ինձ լավ բան ասեց, ասում է, վայ, քո դիմանկարներում գիտես ինչն է լավը իմ դուրը գալիս, որ իրանք մի տեսակ համեստ են, էլի, ասում որտեվ դիմանկարներ կան, որ ցենց գորոզ բան նայում են, ասում է, դու համեստ մի դիրքում, քո դիմանկարները սաղ բոլորը նույն դիրքից, ինչ որ ցենց համեստ քո համար նայում, ու շատ անգամ դաժա իրանք ինձ խորհուրդ էին տալի, ասում են, վայ ջան, ինչի՞ չես ուզում դու փոխես, ասենք թե մի քիչ ռակուրսները ցենց ֆինանս, ասում ես էլ իրանց կոպիտ ասած բացատրում էի ինքը, չէ, ոչ թե բացատրում էի, ինքս իմ մեջ էի բացատրում, որ ու փորձում էի իրանց արածով էլ էի անում, որտեվ հաստատ տարիքով մեծ են, մի բան կարող է ավելի մանան, բայց իմ մեջ ինչ-որ մի բան կար, որ չէ, էլի, ես սենց եմ ուզում, ես իմ ուզածն է, ու այս սենց պետք է լինի, ու իմ ասածն էլ էի անում, իրանց ասածն էլ էի անում, վերջում իմ ասածը ինձ ավելի էր դուր գալի պարզ։ Ժասմինը հարցնում է, վայ, ձեր կարծիքով ինչպես է դառնում նկարիչը նկարիչ, իր տաղանդով թե կրթությամբ։ Մեր օրերում ծանոթանալով ձեր կենսագրության հետ, կարծես թե գնահատվում է ավելի կրթությունը։ Իմ կարծիքով սխալ է։ Իմ կարծիքով էլ։ Չէ, կրթությունը կարևոր է։ Հաստատ կարևոր է, որտեղ ես ինքս ընդունվել եմ Գեղարվեստի ակադեմիա, բայց չեմ գնացել, որովհետև վճարով եմ ընդունվել, իսկ ընդունվեցի 2 կամ 3 տարի առաջ, չեմ հիշում, ու ընդունվեցի վճարովի համակարգ, իսկ ինձ պետք էր անվճար, ու եւ որտեղ հնարավոր չէի կարող հաստատ վարձտայի, ընդունվեցի, ու երբ որ եկավ վարձը տալու պահը, ես գնացի մի քանի օր, ու երբ որ ասացին բեր վարձը տալ, ես ասացի հաջողություն, կներեք ինձ, ես չեմ կարող գալ, իրանք էլ ասացին ոչ թե հաջողություն, այլ մենք ենք քեզ հեռացնում, ասացի դե պրոբլեմ չունեք, ես գնում եմ, տենց չէ, կրթությունը շատ կարևոր է, բայց մնա ցենս շատ վատ բան կա, երևի բոլորն է գիտեն, ուղղակի ով չեմ հասկանում, շատ մարդկանց, ովքեր գնում են ակադեմիա, ընդունվում են ակադեմիա, ավարտում են ակադեմիան ու վերջում չեն զբաղվում գեղանկարչությամբ, ասենք թե այն ֆակուլտետը, որը իրանք ընդունվել են, հա, իսկ ահագին շատ գիտեմ մարդիկ, երեխեք, որոնք չեն ավարտել են ինչ-որ ուսումնարան բան, բայց հաստատ ավելի տաղանդավոր են, քան այն բոլորը, որոնք ավարտում են, ու ուղղակի ստեղ մենակ այն միացած բան կա, եթե դուք այդ գործը դրանով ապրում, որտեղ ես ինքս ապրում եմ այդ դրանով, չեմ կարող ուղղակի չնկարեմ, էլ, ոչ թե ինչ-որ աշխատավորին իման պետք է արդանաս առավոտը նկարես, այլ ուղղակի այդ քո մի մասն է, էլի, ասենք թե մի հատ եղավ ինչ-որ մի վատ բան քո հետ, գալիս ես փոխանցում ես կտավեն ու լավ ես, եղավ մի հատ լավ բան քո հետ, գալիս ես փոխանցում ես կտավեն ու լավ ես, չգիտեմ, այդ ես իրականում կուզեի սովորեի, բան, հենց ակադեմիայում թեկուզ, բայց նստածած, որ չեմ սովորը, բայց այդ չի նշանակում, որ չեմ սովորը, ես ինքս իմ վրա չեմ աշխատում, նույն այդ ակադեմիական նկարչությունը ես անում եմ կոպիտ ասած, ես ինքս փորձում ինքս պարապել, հա, տենց։
Ասենք թե հենց ինձ անպայման չի գլխին լինի դասախոս, որը ինձ ասի, գիտես ինչ կա դու պիտի նկարես, ես մեկը նկարելու եմ։ Այս օրինակ, որ հնարավորություն ունենայիր, ու՞մ մոտ կան, որտեղ սովորեիր։ Ճիշտ ասած չգիտեմ, որտեղ չեմ մտածել, որտեղ իմ մոտ այդ հնարավորությունը հաստատ չկա։ Բայց հաստատ կուզենայի գնալ, դաժե ոչ այստեղ, շատ եմ լսել հենց թեկոս Լենինգրադի ակադեմիայում, հիմա Պիտերբուրգի, թեկոս Մոսկվայում, ինչ-ինչ, նույն ընկերս, ես ընկերս, ահավոր շատ էինք նստում, ու սենց խոսում, չգնանք մի օր, հենց ոնց անենք, գնանք ընդեղ ընդունենք, սովորենք, հաստատ ընդեղ լավ է, էլի, կամ իզուր չեն այդքան ասում, չէ, հաստատ հաճելի է, ու հաստատ այդ ուսումնական պրոցեսն էլ է պետք, բայց իմ ու սենց ստացվեց։ Ծանի անունով օգտատերը քեզ հարցնում է. Վահե, այս եռագույնով նկարը, որ պատկերված է գլխավոր էջում մեր կայքի մասնախոսքը, եթե խնդրեմ ինտերպրետացիան, մեկնաբանությունը կանեք, ճանապարհ դեպի փայլուն ապագա, վերելք, սպասվում է դա Հայաստանին, թեկուզ և երիտասարդ լինելով, ինչ է ձեր կարծիքը, ձեր փորձը ինչ է ցույց տալիս, ունեք հիաստապունքներ, եմ խիատ մեզ խարձը տված։ Երևի հերթով սկսենք, նկարից սկսենք, ինչ ինտերպրետացիա ունես։ Միակ մարդը չի, որ ինքը կապում է Հայաստանի հետ, ու այդ նկարը ավարտելուց հետո, ով տեսավ, առաջի հարցը, վայ դու նկարել ես Հայաստանին, Հայաստանի պատմությունը, անկեղծ ասեմ չէ, ինքը Հայաստանի հետ կապ չունի, ինչքան էլ այդ հայկական բաներ կան ու ինքը հիշացնում է Հայաստանը, կարա հիշացնի Հայաստանը, որտեւ ես ընդեղ օգտագործում, մենակ Ծիրանի ծառը, հա, հերիքա, որ չգիտեմ ինչքանով ճիշտ կլինի, ասեմ ես ինչի՞ս եմ ոգեշնչվել նկարելով, որտեւ կարող է ինչ-որ մեկի մոտ դա շատ ծիծաղ առաջացնի, բայց իրականում ես այդ նկարը ոգևորվել եմ, մի հատ տեսահոլովակից կոպիտ ասած, ուղարկի այդ տեսահոլովը կնալով ես ոգեշնչեցի, բայց այդ նկարում ես հենց նկարել եմ, էլի ինքը ճիշտ նկարեց, ոնց էր անունը չեմ հիշում, Սանի, հա, այդ պահ, նույն այդ վերելքի պահ, ինքը իրականում ոչ թե այդքան վերելք, այլ խոչընդոտ, որը խոչընդոտ, որը հաղթահարում ես, ասենք թե պատա, որը քեզ չի թողում անցնել, պատա, բայց մեկա քո ցանկությունը կամ չգիտեմ, քո երազանքը, հա, այնքան շատ է, որ այդ պատի վրայով էլ կարա անցնի, նու հենց այդ նկարում ես այդ էլ փորձել եմ անել, հա, ինչի չէ, ինքը կարա նաև Հայաստանի հետ ասոցացվի, նույն ես Հայաստանին գտնում եմ, որ Հայաստանին վերել սպասում է երևի, հաստատ չեմ կարա ասեմ, չգիտեմ ինչքանով է ճիշտ, ես չգիտեմ ինչ ասեմ, մենակ այն ինչ, որ ես տեսնում եմ, ասենք թե տեսել եմ, ճիշտ է, շատ բաներ են խոսած, բայց ես իմ այս 20 տարվա մեջ, հա, ինչ ապրել եմ, ինչ տեսնում եմ, կարող է փոխվում, մենակ մի հատ վատ բան կա, թե ինչն է կարևոր իրականում վերել կասելով, հա, Հայաստանի, որտեվ ընդեղ բան կա մի հատ հաստատ, ընդեղ արժեքների համակարգ, ասենք թե լավ հեռախոսը չեմ կարծում էլի վերել կամարել, կամ զարգացածության աստիճան, չգիտեմ, ընդեղ, կամ ունենալ լիքը, լավ հագնվել, լավ հեռախոս ունենալ, ու չգիտեմ, այդ հաստատ վերելք չի։ Լավ, Անին հարցում է, որն է քո նկարած նկարներից ամենասիրած նկարը, կա արդյոք նկար։ Հա, ունեմ, մի քանի հատ կան, կոնկրետ հիմա իրանց անունները չեմ կարող տալ, հա, կարող եմ, ինչի չէ, հենց եթե ցույց տան, հենց այս նկարը իմ ամենասիրած նկարներից մեկն է, այս նկարը, պատին կախած, ինքը իմ ամենասիրված նկարներից մեկն է։ Այդպես չգիտեմ հարցնեմ, թե չէ, սիրած նկար։
Երևի չէ։ Չարա։ Շատ ամենա վերջինը որ կմտածեի այս նկարը կներ որ կմտածեի այդ քո սիրած նկարը։ Չէ, դա իմ ամենասիրած նկարն է։ Սա ես կարամ ասեմ իմ սիրած նկարը որ է, իմ նկարն է, իմ սիրած նկարը։ Ուրեմն հաջորդիվ քեզ մեծ շատ երկարաշունչ մի հատ հարցը ուղված սոսնա գրել։ Ամեն կենտրոնացի դես ոնց է ստակից դուրս գալու։ Կենտրոնան։ Ահա։ Հարգելի վայ, թույլ տուր լինեմ համեստ իմ գնահատականներում եւ ասեմ ընդհանրապես որ դու շատ խոստումնալից նկարիչ ես։ Կուզեմ հետաքրքրվել թե ինչպես ես դու պատկերացնում քեզ նկարչի կյանքը։ Ռոմանտիկ գույներով թե ռեալիստական ոճի մեջ։ Ինչ է նկարչությունը քեզ համար։ Կոչում, ապրելավոճ, աշխատանք, եթե օրերից մի օր կարիքը ստիպի հերաժարվել քո սիրած նկարչությունից եւ զբաղվել առօրյա հոգսերի թոքածությամբ, ինչպես կվարվես այդ ժամ։ Ես սրտանց մաղթում եմ քեզ ամենալավն ու բարին եւ աննկում նվաճումներ կոնտրատ մասնագիտության մեջ։ Մատ լավ բան ասեց այն հարցի մեջ, ապրելավոճ, այնտեղ կոչում, կոչում, ապրելավոճ, աշխատանք։ Երեքը միասին։ Այդ երեքը միասին։ Մեկ էլ նշվում էր, թե մի օր եթե լինի կարիք։ Ես ոնց ասեմ, ախր ես չեմ կարող ասեմ ինչ կարա լինի, բայց ես գիտեմ, որ ես թեկուս հենց հիմա աշխատում եմ, որ կոպիտ ասած կանամ ունենամ իմ ներկերը, որ տանամ նկարը։ Ես իհարկե լավ կլիներ, որ ես չաշխատեի ու չաշխատեի ինչ-որ մի տեղ, հա, ինչ-որ չգիտեմ ինչ կլինի, շատ-շատ տեղ չեմ աշխատել, ու թեկուս կամ մատուցով կամ չգիտեմ ինչ, որը հաստատ ըտել ոնց է բախչում ես, հա, մի ամսից ավել չես աշխատում մի տեղում։ Դե հա, տենց ստացվեց, ինչ ասա, բայց իմ երազանքներից մեկը այն է եղել սաղ կյանքում, որ հենց իմ նկարչությամբ ես կարանամ ինձ, դու երևի այդ բոլոր նկարիչների ցանկությունը, չգիտեմ ու մոտա ոնց հաջողվում, բայց սենց մի բան էլ կա, էլի մենակ նստես թախտին սպասես բախտին, տենց է չի լինի, պետք է, չգիտեմ, ես շատ եմ նստել թախտին սպասել բախտին, մեղքը չթաքցնեմ, ահա որ շատ եմ նստել ու շատ դեպքերում իմ բախտը ուղարկի վերել է, հա, որ ինչ-որ միտա շատ դեպքեր եղել է, ինձ ուղարկի առաջարկել են գործ, որ ես գնամ անեմ, այդ դարից ես երբեք չեմ հրաժարվել, որ դու կոպի ուղարկի ունենաս ֆինանս, որ կարանաս ստեղծագործես, շատ դեպքերում, երբ որ ես գնացել եմ ընդունվել եմ աշխատելու, պարզա է, շատ երկար չեմ ձգել, չեմ կարող ասել, այսինքն կարող եմ ասել, ինչի, օրինակ աշխատում էի, անունը երևի չնշեմ, մի ռեստորան, հա, երևի ասեմ, որտեղ ինձ առնեցին նրա համար, որ ես բան, մատուցում էի պարելով, երբ որ երաշտություն ես մատուցում էի պարելով, բայց նույն այս վերջում ես մի հատ լավ դեպք եղավ, նույն փաբերից մեկում, երբ որ ես գնացել էի, մեկ էլ մոտեցավ մատուցողին, մեկ էլ մնաց սենց հարթ, բա դու ինչով ես զբաղվում, ասում ես նկարիչ եմ, ասում ես դու աշխատանք ունես, ստաբիլ աշխատանք, ասում եմ դե որը փող բերի ինձ հիմա, ասում եմ հա ունեմ, ասում եմ գիտես ինչ եմ ես քեզ հարցը տալիս, որովհետև դու մեր դուր եկել ես ու մենք ուզում ենք, որ դու գաս մեր մոտ աշխատես մատուցող, կամ իրական չէ, ես չեմ էլ հիշում ինչ ասած, բայց դու գաս մեր մոտ աշխատես, ասեց իրական շատ հաճել էր այդ պահը, ու ինքը ասեց բան, ընկերներից մեկնել էր այնտեղ, մեկ էլ տիրոջ է տեղոցում, ասում եմ, բայց իրան հանել են, ասենք, թե որտեղ ինքը աշխատել պարելու համար, ասում եմ, այ մենք հիմա ուզում ենք, որ ինքը գա մեր մոտ պարելով մատուցի, դրա համար մենք իրան կանչում ենք, ճիշտ է, հլա չեն կանչել, բայց դե։ Քանիսին ես զարթնում, օրը երբ է սկսվում։ Չեմ կարող ասեմ, երբ ոնց ստացվեց։ Երևի նույնը կարելի ասել քնելու հայր կա։ Ահա, երբ ոնց ստացվեց։ Այդ բնորոշ գիծա չէ նկարիչներին անկանոն կյանքը։ Դե հա, երևի։
Իրականում ինձ երևի հենց այդ հարցի շարունակությունն էլ կլինի, նույն հենց այն բանը, որ ինքը նկարագրեց սոսը ապրելա, ոչ, երևի էդ էլ, օրինակ ինձ դա դուր ա գալիս, ես չեմ էլ թաքցնում, որ դա դուր ա գալիս. Իրականում ինքը շատ դեպքերում, ոնց ասեմ, ամեն մարդու համար էլ չի հաստատ դա. Այսինքն կարելի է, որտեվ հաստատ ամեն մարդու համար չի, իսկ եթե ես այդպես ապրում եմ ինքս, ես եմ ընտրել էլի դա ու ես էլ պատասխանատու եմ էլ ինչ ընտրել եմ դրա համար. Ինչո՞վ վերջ կգնաս։ Հա, հաստատ։ Հա։ Մանկությունդ ո՞նց է անցել։ Լավ ու վատ։ Ո՞նց ասեմ։ Սենց, փոքր վախտ, դպրոցում, չէ։ Դպրոց չկար իմ համար, չէի ուզում գնալ դպրոց ընդհանուր։ Որտև չունեի երեխեքի հետ, վաբշե դասանցիներս հետ վաբշե չունեի, ոչ շփվում էի, ոչ էլ։ Երևի իրանք էլ իրանքի մեջ չէին շփվում, այսինքն ես չեմ կարող ասեմ այդ ոնց ա եղել, բայց հաստատ մեզ չէր, առանձնապես շփում չկար իրանց հետ, բայց նույն այդ ժամանակ, նույն բակում, մեր հիանալի ընկերներ ունեի, ընկերներ, 5-4 մոտիկ ընկերներ էինք, որոնցից երկուսը հիմա ցավոքստը չեն Ամերիկա են գնացել, իմ մանկության երազանքներից մեկն է ֆուտբոլիստ դառնալն էր, ու մենք 4 ընկերներով, 4-սի երազանքն էլ դա էր, ու բան էինք, այտենց, ահավոր մոտիկ էինք էլ իրար հետ, ու ես սաղ կյանքս մանկությունս անցկացրել եմ Բաքում, չհաշված այն տարիները, որոնք ես ապրել եմ Քերուստանը, Քերիս նկարիչ էր, ու Քերիս զբաղվում էր նկարչությամբ, ճիշտ է ինքը չշարունակեց, որովհետև գնաց դառավ դերասան, իսկ Իրատանը, ես ապրում էի Իրատանը, քույրս ապրում էր Իրատանը, այնտեղ անընդհատ նկարիչներ, դերասաններ, ես մեծացել եմ այդ միջավայրում ու այդ իմ համար հարազատ էր էլի, ես ոնց ասեմ, ահավոր ամաչկոտ է, շատ անգամ նեղում է իրանցից, որտեղ Քերուս ընկերներից գալիս էին, մեկ էլ, վայ, ես ինձ սիրում պուպուշ երկու երեխեք են եկեք սիրենք, այդեղ չկամ էլի, կարմում եմ, փախնում եմ, այդենց ու հոգուս խրքում մտացում էի, կոպկամը երազում էի, այմ ասում էի, երբ ագալու են, որ ես ինքը սուսենց էլ նամ, ոնց կա մարդ ինչ ու մի բան ուզի, ու երբ որ ասենք, երբ որ գալիս այդ ժամանակը, դու ինքը տել չս ուզգում, որ ատենց ես, հետո հետ ես նարմ ուզգում ես, որ այնա, որ ինչ որ դու ծանկացել ես ունենաս, որինակ ես ասենք, դպրոցում ոչ էի շպվում, Բաքում լրիվ ուրիս ձևի էր, Քերուստանը լրիվ ուրիս ձևի էր, ու տենց հետո որ ավարտեցի դպրոցս, ինչև էդ էլ դե պարզա չգիտեի, եթե չհաշվեմ մանկությանս երազանքը ֆուտբոլիստ դառնալ, զբաղվում էի ուրիշ մի տեսակ հոբիներ ունեի, ինչ-որ ձեռագործ աշխատանքների հետ, ու հետո մի հատ լավ բան էլ եղավ իմ հետ, այսինքն լավ չէ, մյուս հոբիներից մեկն էլ պարելն էր, որը էլի ավար շատ եմ սիրում պարել, ու դա էլի ոնց ասեմ, դպրոցս ավարտելուց հետո սկսել զբաղվել դրանով, զբաղվել կամ չգիտեմ, զբաղվել չեմ կարող ասեմ ոնց, իմ մոտ այն ինչ եղավ, եղավ դպրոցս ավարտելուց հետո, նենց ոչ իրականում չեմ շատ, ոչ կարամ ասեմ երջանիկ մանկությունս, ոչ կարամ ասեմ շատ վատ մանկությունս, ես էլ չեմ ազգանված, որտև օրեր կար ես ահավոր նեղված էի նույն դպրոցում, նույն ասենք թե հա, թե կուզ գայաս ես տուն տանը ինչ-որ ծանր ֆինանսական պայմաններ, շատ բան է ձրկված ես լնում, բայց ամեն դեպքում ես մեկա չեմ դժգոհում, որտև ինչ լինում ա, սեղ լավ բանի, լավի համար ա լինում, ես տենց եմ մտածում հաստատ,
Դու չես մեղվում, որ երբում են կեզ մարդիկ լուրջ չան ընդունում, ասենք հո… Մեղվում, իրականում ես շատ եմ մտածել այդ ուղությամբ, ասենք թե ես փոխվեմ, դա այսինքը փոխվել ինչ իմաստով, բայց եթե զգում եմ, որ չէ ես ես մարդն եմ էլ, ուղարկի պետք է հասկանալ ես մարդուն ես ձև, այսինքը փոխվել ինչ իմաստով, ես շատ եմ հանդիպել բանի հին, որ ասենք թե ես եթե ինչ-որ մի բան փորձում եմ, ավելի իմ ընկերներին շատ են ասում, վա, քո հետ ընենց չեմ ասկանց, դու ընենց մարդ ես ասում, որ ես չեմ էլ հասկանում ոնց է լինելու քո վիճակը, այն իմաստով, որ ասենք թե նախ ասում է դու ամեն ինչի վրա թքած ունես հիմա, որտեվ շատ դեպքերում, չգիտես ինչի, սաղին է տենց հատում, որ ես ամեն ինչի վրա թքած ունեմ, ընկերներ ես տենց հատում. Բայց դու իրականում… Ես իրականում չգիտեմ, ես չգիտեմ, իրականում կարող այդ ինքը դիմակա, որ ես շատ բաների վրա թքած ունեմ, որտեվ հաստատ թքած ունեմ էլ ես, բայց չգիտես խիս սաղին է տենց հատում, անխտիր, թքած ունես, կարող ինչ-որ տեղ էգոիստ ես, այդ շատ են ինձ ասում. Ու դու նայվում ես? Դե արդեն սովորել եմ, հետո արդեն երբ որ արդեն բանկա էլ, եթե առաջ նեղում է, հետ իմ համար արդեն սովորական վիճակ է, ասում հա ասում եք ասեք, հետո ինչ։ Հասկացա, խիստ անձնական բնույթի նախորդ ներերություն եմ խնդրում, բայց պետք է հարցնեմ, ծնողների ամուսնալուծված լինելու հանգամանքը քո ու քո արվեստի վրա ազդեցություն ունեցել է։ Դե իմ ուսախ կյանքի վրա ազդեցություն ունեցել, մենակ եմ փաստավոր երես առանց հոր եմ մեծացել, այդ արդեն երիկա էլի, ես տենց եմ գտնում, չնայած մի հատ լավ բան կա, ես այդ դրա մեջ եմ լավ բան տեսնում, հաստատ ես գիտեմ, ես կարող չզբաղվեի նկարչությամբ, եթե իմ հայրն ու մայրը իր հետ լինեին, իմ հայրը ուրիշ մարդ էր, ես իրան ինչքանով հիշում եմ, կամ ինչքանով հիշում եմ մինչև 2 տարեկան, հետո չեմ հիշում, ու մամայիս ասեց բառերն եմ հիշում, այդ ինձ թվում է ես հաստատ կարող չնկարեի ուղարկի, շատ հավանական է։ Քո անկեղծությունը երբեմն քո դեմ չո շուրջ չի գալիս, մարդկանց հետ հարաբերություններում, մարդկանց հետ հարաբերություններ։ Ես էլ ասում եմ էլ, ես շատ անգամ շուրը գալիս, ասենք ես դրա համար եմ փորձել շատ անգամ, ես մի բան գրեմ, որ ինչ ես հիմա իմ կյանքը որ կողքից նայում, ես ինչքան տուժում եմ, տուժում եմ իմ ձեռով, ես երբեք ոչ մեկին չեմ մեղադրում, ինչ որ դե չհաշված ասենք թե տանը մամայի հետ կռվել է, բայց ոչ մեկի արդեն չեմ մեղադրում ինչ-որ մի բանի համար, որտեվ ինչ եղել է հաստատ իմ մեղքով ա եղել, դե այդ հենց այդ պահն է էլի գալիս, որ դու ինքդ քո վրա աշխատես, փոխվես, շատ բաներ եմ ես ինքս ինձ փոխել, բայց շատ բաներ կա, որ իրանք ուղարկի պետք չի փոխել, որտեվ եթե ես փոխեմ, ես ուղարկի կոպիտասը չեմ նկարի։ Համոնիկը, ցանկացած նկարիչի համար ոնց որ բոլոր բաներից ավելի թանկ, այդ Ռիզնանյաններից էլի թանկ ցուցահանդես ունենալը, կամ ցուցահանդեսին մասնակցելը, ինձ թվում է դու էլ բացառություն չես, բայց մինչ օրս մասնակցել ես ընդամենը 1 ցուցահանդեսի, ինչու։ Դե այդտեղ այնտեղ նախորդ հարցերից մեկը մի հատ աղջիկը չէր տվել, ոնց որ կարևոր է կարծիքը դա, նրա համար, որտեվ մեր մոտ հիմա գնահատվում է, ասենք թե ես եթե ուզում եմ գնամ մասնակցեմ ցուցահանդեսի, ես պետք է լինեմ բուհի ուսանող, կամ ավարտած լինեմ բուհը, համապատասխան բուհը, այսինքն պետք է դիպլոմ ունենամ, կամ ուսանող լինեմ հենց այդ բուհի, այդ պարտադիր պայմանը, շատ տեղերում հա, հա պարտադիր կան ցուցահանդեսներ, թե ուսանողական, ու մենակ եմ փաստը, որ իրենք ասում են ուսանողական, ու նայում ես թե ինչ պետք է փաստաթղթեր ներկայացնես, դե ես շատ դեպքում չեմ կարող մասնակցել, մենակ այդ պատճառով, որ ես ուսանող չեմ, ես չունեմ դիպլոմ նկարիչի, կոպիտ ասած, ու բան
այդ միակ ցուցահանդեսս էլ որ եղավ նախագահի մրցանակների հետասարդական շատ ուրախ էի միջալոց որ մասնակցեցի որտեվ միած այդ հետաքրքիր բան եղավ ես մասնակցում էի մասնակցել եմ այս տարի 2011 թվին հա ու 2010 թվին եմ մասնակցել երբ որ ես մասնակցում եմ 2010 թվին այդ իմ առաջի փորձն էր այնտեղ գործերս անցան արդեն փուլերով էր մի 3 փուլ պետք անցներ երբ որ գործերը արդեն պետք է ներկայացնեի նկարիչների միություն ոնցել են փուլերը ես ուրախ կյանքումս առաջի անգամ ցուցահանդես հավոր ուրախացել եք քրոջս ու մորս համար որովհետև այդ իրանց համար կարևոր բան էր էլի հաստատ սաղ ընկերներս ասում հա կգաք ցուցահանդես ասես ու ոնց ստացվեց որ օրը շփոթելու պատճառով ես նկարներս մի օր շփոթելու պատճառով չեմ տանում ու չեմ մասնակցում այդ ցուցահանդեսին հետո դրանից ու իմիջալից ես ուսումնարանում եմ նկարում եմ մեկ էլ դասախոսս ասում բա ի՞նչ ես անում ասում եմ դե Արման ջան հսա մասնակցելու եմ նախ մրցանակին ասում եմ տարել ես գործեր այդ ասում եմ դե հա վաղը պիտի տանեմ ասում ոնց վաղը երեք էր այդ վերջնաժամկետը որ գործեր են անում ասում ոնց էր եկել չի կարող պատահի չէ երեք չի կարելի ես ուսումնան նկարում եմ էլի ասում եմ չէ հաստատ վայ նայ էլի մի հատ զանգում եմ ասում եմ ու իմանում եմ որ օրը շփոթել եմ ի՞նչ էր կատարվում հետս չեմ կարող ասել բայց դե ոնց էր ասում էդ էլ էդ իրան լավ կողմը մասնակցեցի այս տարի արդեն օրը շփոթեցի այնտեղ արդեն կազմակերպիչներ ասում են վահի օրը չէ շփոթի չէ չեմ շփոթի տարա գործերս առանց ինչ որ ակնկալիքի հետաքրքիր եղավ մի քիչ բաներն էլ են փոխվել մասնակցելու կանոնները հա եթե անցած տարի դու գործեր էր ներկայացնում ու դու էլ չգիտեիր ինչ կարա իրանք էին ընտրում կարող մի գործ ներկայացնել կարա 100 չգիտեմ իրանք պետք անցրե այս տարի մի քիչ փոխվել էր ու կամ մեկ գործ պետք կլիներ կամ շարք ես էլ այդ ընթացքում հյուրընկ մինչև դիմումն ներկայացնելը գնաց էին կերոջս մոտ լեննական կանչել էր իր մոտ ծուրտ ձմեր անել ես էլ մտածում եմ ասում հով ջան ինչով մասնակցեմ էլ ես այդ ցուցահանդեսին մնացի ասում այս գիտեմ ինչով պետք է մասնակցեմ դիմանկարներս եմ ուղարկել որովհետև ես մի գործ չեմ ճարելու ու տենց էլ ուղարկեցի ցուցահանդեսը անցավ ահա որ ուրախ էի ցուցահանդեսի համար մյուս հետաքրքիր բանը այն էր որ ընկերներս բոլորը գիտեին որ ես արդեն հաջորդ օրը բոլորը չէ մի քանի հոգի գիտեին որ ես հաղթել եմ ու ես դրա մասին չգիտեմ ես էլ ահավոր եմ թերժացնում էլի ասում եմ դե թող բան հա մեկը ես չեմ հաղթել չէ դե թող գնա էլի ինչ պետք է անի տենց մեկը մինչև ինչ չզանգեցին մի օր չասեցին բա վահե շնորհավորում ենք դու հաղթել ես այս նախագահի մրցանակը ասած ահավոր ուրախ է չգիտեմ էլի ասպասել էր ինչքան էլ ինձ ասել էին բան ես այդ կատակ էի վերածում ոնց էլ դու նշեցիր ա դե կատակ դե անցավ գնաց էլի ես հաստատ չեմ հաղթել ինչիսա ինչ դե հաստատ ավելի դա բան հաղթելու արժանի մարդիկ կային քաստե ես էլի նու տես տասես որ ես հաղթեցի ու հավոր ուրախ ստացած մրցանակը ինչի վրա ստացած ստացած մրցանակը ասեմ շատ բաների վրա դե հետ պարզ արելներով չի ծախսվել որտեվ հլը այն ինչի վրա ուզում եմ ծախսեմ հլը չեմ գտե ուզում եմ մեծ նկարչական մոլբերտ որը չեմ կարում գտնեմ հլը դե մաներ մուներ ինչ որ տանը կենցաղային բաների վրա ու դե թեթև վերանորոգում որը իմ սենյակին ընդհանրապես չի առադարձել հուսով եմ չի առադառնա քես հաճելի քո մտնոլորտը քո տարածքը ինձ ահավոր համար կարևոր է իմ համար կարևոր է դու հենց այստեղ ծնվել մեծացել ես հենց այստեղ ծնվել հենց այստեղ մեծացել եմ արժան
Այդժան մենք մոտենում ենք ավարտին մեր հարցազրույցի, որպես վերջաբանք ու համար պատրաստել ենք հարցերի թեժ տասնյակ, ուստի մոտավորապես 12 սա դարել, բայց մենք անվանում ենք դրանք տասնյակ։ Եթե դեմ չես, ես արեք ես հարցեր տամ, դու արեք պատասխանի, աշխատի շատ չմոտացես։ Առաջինը, նկարագրիր ինքդ քեզ 3 բառով։ Ես վատն եմ։ Նկարագրեցի, ես վատն եմ շատ լավ։ Ինչ խոսք կամ հաղորդագրություն ես փորձում ուղղել մարդկանց քո արվեստի միջոցով։ Որ ինչ-որ մի բան ասի, չգիտեմ, ինչ խոսք, ավելի շատ զգացողություն, հա, երևի, որ անտարբեր չանցնեն ուղարկի, չգիտեմ, երևի սաղ են ասեմ բոլոր նկարիչները, անտարբեր չանցնեն, ինչ-որ մի բան ասի իրանց։ Էական չի ինչ կասի, որտև արդեն ամեն մեկին ինչ-որ չի կարա բոլորին իմ բան ասի։ Կոնկրետ ինձ ասեց, դրա համար մենք այսօր ստեղ ենք։ Ձեր так, մի օր, հա։ Քո կյանքի կարգախոսը։ Առաջ մի բան կասեմ, հիմա կասեմ ինչ լինում է, սա լավի համար է լինում։ Քո սիրած գույնը։ Կարմիր։ Քո սիրած վայրը։ Սենյակս։ Քո սիրած տարվա եղանակը։ Տարվայանը Աշուն։ Ամենալավ խորհուրդը, որ երբևէ լսել ես։ Այ, ունես կուզենայի հիմա հիշեի իրան։ Շատ եմ լսել, հենց հիմա երբևէ չհիշեմ իրան, բայց իրանք կա, ու հաստատ կա ունես է, որ կուզենայի հիմա ասեի, բայց չեմ հիշում ուղարկի։ Ես ամես կանաս տեղ։ Ինչի համար ես զղջում ամենից շատ։ Չեմ զղջում։ Ա, կուզենայի, չէ ուզենա, մեկա չեմ զղջում, չէ։ Լավ նկարի 3 բաղկացուցիչներն են։ Չես կարա ասես։ Իսկ լավ նկարչի։ Ինչ։ Լավ նկարչի։ Էլի չես կարա ասես։ Երևի լավ նկարչի, երևի հենց երևի հաննվիրված լինես հա քո գործին, այն կարող շաբլոն հենց չի գիտեմ, այն անկեղծ ես ինչ որ անում ես։ Ինչն ես ամենից շատ գնահատում մարդկանց մեջ։ Կասեի անկեղծությունը, բայց ես այդպես չեմ։ Որն է քո թուլությունը։ Երևի ես, հա, իմ, չգիտեմ, երևի իմ վախերը, կոմպլեքսները, երևի, Ինչպես կցանկանաս, որ քեզ հիշեն։ Նկարներովս։ Այդժան, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ անկեղծ ու հետաքրքիր զրույցի համար, ու ուզում եմ եզրափակեմ մեր կայքում Արփինե Նաղդալյանի բարեմաղթանքով ուղված քեզ, քո կենսագրության մեջ ինքը գրել էր դա, որ մենք ողջ մեր անձնակազմով միանում ենք դրան, քեզ կանաչ ճանապարհ արվեստի աշխարհում։ Մերսի։ Քեզ էլ մերսի, ու հուսով եմ հնդեր կհանդիպենք։ Ես էլ։ Մերսի։